շատ արտառոց դեպք է, եւ բայց այսօր նաեւ կարող եմ ասել, որ ոչ թե վերլուծություն, այլ տեղեկություն կարող եմ ներկայացնել, որովհետեւ այդ գործով քիչ առաջ կամ եթե ոչ քիչ, գուցե մի քիչ ավելի վաղ ազգային անվտանգության ծառայությունը իրականացրել է առաջին ձերբակալությունը, եւ պիտի ասեմ նաեւ, որ այդ կոկայինը 1 տոննա, կարծես թե հասցեատերը բանանի հայտնի ներկրմամբ զբաղվող ընկերությունն է, որի սեփականատերը ազգային ժողովի նախկին պատգամավոր է, այժմ հետախուզման մեջ գտնվող եւ եթե չեմ սխալվում, հանրապետական կուսակցության անդամ, խմբակցության անդամ։ Բայց նաև հետևյալն եմ ուզում ասել, որ չեմ կարող որևէ մեկի անմեղության կանխավարկածը խախտել, որևէ մեկի։ Եվ գիտեք, ցավոք թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը Հայաստանում եւ ամբողջ աշխարհում շատ մեծ ծավալների է հասել, բայց ես ընդ որում կարող են ներգրավված լինել ամենատարբեր մարդիկ, և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը նախատեսում է հանցավոր խումբ, բայց չի նախատեսում կուսակցական պատկանելություն։ Հիմա եթե պարզվի, ասենք, որ մեկը հանրապետական կուսակցության անդամ է, մենք պետք է հանրապետականներին կուսակցության նախագահի գլխավորությամբ և մշտական գործով ղեկավար մարմին ձերբակալենք, կարող են լինել տարբեր կուսակցությունների անդամներ, անկուսակցականներ, հավատացյալներ եւ անհավատներ։ Այդ նկատի ունեմ, ամեն գործ իր տրամաբանությամբ պետք է առաջ գնա, բայց պարզա, որ հետեւյալն է, որ ազգային անվտանգության ծառայության եւ ընդհանրապես անվտանգության խորհրդի նիստում ես շատ հստակ խնդիրներ եմ դրել մեր իրավապահ մարմինների առաջ, և նաև այդ խնդիրների կատարման համար կոնկրետ ժամկետ եմ սահմանել ապաստ թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ, և նաև խնդիր եմ դրել, որ որևէ մեկի, այսինքն տենց խնդիր դնելու բան էլ չկա, որևէ մեկի կուսակցական պատկանելությունը ոչ հոգուտ, ոչ ընդդեմ չի կարող աշխատել։ Ինչ տարում մեծ կուսակցություններ են, ամեն կուսակցությունում էլ կարող են լինել մարդիկ, ովքեր պարզվի այդքան էլ անկեղծ նվիրված չեն գաղափարներին, ցավոք մեր իրականության մեջ այդպիսի դեպքեր հաճախ են պատահում, կամ էլ նվիրված են գաղափարներին։ Արձագանք, պարոն Խաչատրյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուղղակի իրողությունը միջազգային մասշտաբի իրողություն է, 27 տոննա Իտալիայում, որը նախատեսված էր ըստ քննության Հայաստան ներմուծելու համար, եւ 1 տոննա եւս Հայաստանում, սա միջազգային մասշտաբի հայտնաբերում է, եւ նման հայտնաբերումներ տարիներով չեն լինում, ցավոք սրտի այս հայտնաբերումները վերաբերում են Հայաստանի Հանրապետությանը, եւ նաեւ կասկածներ կան հիմնավոր, որ այսպիսի մեծ հանցագործությունների դեպքում գործող խմբերի մեջ, հանցավոր խմբերի մեջ լինում է նաև պաշտոնատար անձինք, որովհետև առանց պաշտոնատար անձից թողտվության կամ մասնակցության նման դեպքեր գրեթե չեն լինում, նաև այս մասով եթե հնարավոր է ինչ-որ բան ասեիք, շնորհակալություն։ Գիտեք, պաշտոնատար անձինք ասած հասկացությունը շատ լայն հասկացություն է, Հայաստանում հազարավոր պաշտոնատար անձինք կա, հազարավոր, և եթե մենք պաշտոնատար անձանց նկատմամբ տենց ոչ թե անմեղության, այլ անմեղության կանխավարկածը կա, ոչ թե տենց անաղարտության կանխավարկածով առաջնորդվենք, հակակոռուպցիոն քաղաքականության ոլորտում այդքան խորը քայլեր չենք ձեռնարկի, բայց քայլերը քաղաքականություն դրա համար է, չէ՞, որ մենք հենց այդպես էլ ելնում ենք, որ պաշտոնյան ընդհակառակը ավելի հեշտ ու ավելի արագ կտրվի գայթակղություններ ինչ-որ բան անել, դրա համար էլ հակակոռուպցիոն քաղաքականությունը։ Բայց նաև ես ուզում եմ անվտանգության խորհրդում և ընդհանրապես այս թեմայով քննարկման մի դրվակ պատմել, ոչ թե դրվակ, այլ քննարկման մեջ հետևյալը կա, եթե մենք շատ սկսում ենք օրինակ թմրանյութեր բացահայտել, այդ լավ է թե վատ, որովհետև այսպես ասած լատենտային հանցագործություն է դա կոչվում, համարվում, այսինքն ինքը բան չի,
Bolori achki arach chi etpes. Inka vathar chi kam yenthadrenk tsetskrtuk chi vor bolori kameraneri tak a teghi unenum. Եվ երբ որ շատ է բացահայտվում, այդ հլը հարց է, ենթադրենք եկեք պատկերացնենք, չկա բացահայտում, ոչ մի տոննա ենք բռնում, ոչ մի կիլո, ոչ 5 տոննա, ոչ 300 կիլո, ոչ մի գրամ, ոչ 2 գրամ, ով շատ լավ իշխան չի, ասում է, ես հաղթահարեցի թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը, բոլորն ասում են, ուրա, ինչ լավ է Հայաստանում, էլ թմրամիջոց, բայց մենք հասկանում ենք, չէ, հակառակը, եւ ես վստահ չեմ մասնագիտական բանում Տիրույթում էլ այդքան միանշանակ կարծիք չկա, բայց այնուամենայնիվ, քանի բացահայտում ենք եւ բացահայտման ծավալները մեծանում են, դա մեզ պետք է ինչ-որ առումով գոհացնի, որովհետեւ մենք ցավոք չենք կարա մտածենք, որ թմրանյութերի շրջանառության ծավալները նվազում են, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը բարեբախտաբար թե դժբախտաբար Մարս մոլորակի վրա չի, որ այնտեղ առանձին վերցրած գլոբուսի վրա չենք ապրում. Եսօր աշխարհի ամենազարգացած երկրներում թմրամիջոցների շրջանառությունը աճում է։ Եվ երբ որ որոշ թեթև ինչ որ նյութերի օրինականացում է տեղի ունենում, ինչի համար են պետությունները գնում դրան։ Որ լավ օրինակ չեն գնում, գնում են, որ որոշակիորեն փորձեն այդ օրենքի դաշտում որոշակի հսկողության տակ պահել։